Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Հարևան Իրանում տեղի ունեցող իրադարձությունները մեր երկրում են օրակարգային հարցերից դարձել։ Փաստորեն անկանխատեսելի ու անսպասելի չի եղել այս իրավիճակը Հայաստանի Հանրապետության իշխանությունների համար։ Շուրջ 1 տարի առաջ աշխատանքային խումբ է ձևավորվել, անհրաժեշտ գործողություններ են ձեռնարկվել։ Վարչապետը վստահեցնում է, որ Հայաստանի կառավարությունն անհոգ չէ, իրավիճակով պայմանավորված էլ ապրանքների դեֆիցիտ չի լինի։ Այդ աշխատանքային խումբը երբեմն ամենօրյա, երբեմն ամենժամյա, երբեմն ամեն ամսյա ռեժիմով աշխատում։ Պատկերացնում եք, ասենք, մի տարի առաջ կամ գուցե տարի ու կես առաջ դա ստուգելի վարչապետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ։ Երևանն ու Մոսկվան քննարկում են հայկական երկաթուղու ռուսական կոնցեսիայի հարցը։ Հայկական կողմը պնդում է, որ առանց ժամանակին իրականացվող արդիականացման երկրի երկաթուղիները պարզապես չեն կարողանա սպասարկել բեռնաշրջանառության նոր ծավալները, հատկապես տարածաշրջանային կոմունիկացիաների բացումից հետո։ Մեր ասածի մեջ որևէ բան, որը ուղղված է Ռուսաստանի դեմ չկա։ Մենք ուղղակի մեր գործընկերների հետ կիսում ենք օբյեկտիվ իրավիճակը, ասելով, որ մենք պարզապես այս իրավիճակում Հայաստան իր մրցակցային առավելությունները կորցնում է եւ մենք ուրիշ որևէ մոտիվացիա չունենք եւ հույս ունեմ, որ մենք կարողանանք հասնել կոնկրետ լուծումների։ Խնդիր չենք ունեցել, չունենք եւ չենք ունենալու Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացնելու։ Եվրամիությանն անդամակցելու գործընթաց սկսելու օրենքի համատեքստում է Փաշինյանը հայտարարում ու հավելում, որ առաջնորդվում են Հայաստանի պետական շահերից ելնելով։ Մենք բարեբախտաբար թե դժբախտաբար դեռևս այն ճանապարհի ընկետում չենք, որպեսզի ռուսական ռազմաբազան մեր տեսադաշտը փակելիս լինի։ Երբ որ կտեսնենք, որ ռուսական ռազմաբազան մեր տեսադաշտը փակում է, այդ ժամանակ կմտածենք, ոնց շարժվենք, որ տեսադաշտի խնդիր չունենանք։ Տնտեսական օրակարգը իր արագությամբ ու զարգացումներով գերազանցում է քաղաքական օրակարգին։ Վարչապետ Փաշինյանի կարծիքն է հայ-ադրբեջանական հարաբերությունների մասին։ Դեռ պարզ չէ, թե երբ կստորագրվի խաղաղության համաձայնագիրը։ Այդ ուղղությամբ ամենօրյա աշխատանքներ են կատարվում։ Ապրիլի 1-ից 623,353 հոգու կենսաթոշակը կբարձրանա 10,000 դրամով եւ ավելի, 39,594 շահառուինը շուրջ 8,500 դրամով։ Այս մասին կառավարության նիստում հայտարարեց աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արսեն Թորոսյանը, ներկայացնելով գործադիրի երկու որոշումներում փոփոխություններ կատարելու նախագծերը։ Կենսաթոշակները եւ նպաստների բարձրանալու որոշման մեջ նաեւ նախատեսված է բարձրացում հաշմանդամություն ունեցող մեր քաղաքացիների համար, որոնց դեպքում նույնպես նրանց նպաստները բարձրանալու են ուղիղ 10,000 դրամով եւ հիշեցման կարգով տեղեկացնեմ, որ առաջին, երկրորդ եւ երրորդ խմբի եւ ֆունկցիոնալության խորը ծանր եւ միջին սահմանափակում ունեցող քաղաքացիների կենսաթոշակները այսօր 39, 37.5 եւ 36,000 դրամ են նպաստները եւ դառնալու են դրանք 49, 47.5 եւ 46,000 դրամ։ Կենսաթոշակների բարձրացման ֆինանսական հիմքերը մի քանիսն են, նշեց ֆինանսների նախարար Վահե Հովհաննիսյանը։ Նա հիշեցրեց 2026-ի բյուջեն պլանավորելիս կառավարությունը նախատեսել էր 2025-ի պլանավորածից մոտ 30 միլիարդ դրամով ավելի քիչ եկամուտներ, սակայն իրականում արձանագրվել է եկամուտների գերակատարում, ինչը պայմանավորված է տնտեսական աճով եւ 2025 թվականի բյուջետային արդյունքներով։ Մենք ակնկալում ենք, որ այս տարի մենք կունենանք 40 միլիարդով ավելի հարկային եկամուտներ, քան պլանավորված է 2026 թվականի բյուջեով։ Եկեք ասենք առնվազն 40։ Եվ բնականաբար մենք ունենք նաև պահոստային միջոցներ, որոնք դրված են տարվա ընթացքում մի հայտ եկող այլ խնդիրներ լուծելու համար, այս երկու աղբյուրներից մենք կարողանալու ենք ֆինանսավորենք։ Շատ կարևոր է արձանագրել ինչն է պատճառը, որ մենք ավելի մեծ տնտեսական աճ ենք ապահովել, քան կանխատեսվում էր։ Պատճառները բազմիցս են, արդեն աշխատող, արդյունք ստեղծող մարդկանց բոլորին շնորհակալություն հայտնեցի, թոշակառուներին շնորհակալություն հայտնեցի։ Հիմա միտքը, որը կրքեր է բորբոքելու։ Իմ կարծիքով պետական կառավարման համակարգը
սկսեց շատ ավելի մոտիվացված աշխատել, երբ որ մենք նախորդ տարվա արդեն մարտից, ապրիլից սկսեցինք քննարկել արդյունքի վրա հիմնված վարձատրության համակարգը ներդնելու մասին։ Արդեն մարտ-ապրիլից մեր ամբողջ պետական կառավարման համակարգը գիտեր, որ վարձատրության համակարգը փոխվելու եւ այդ վարձատրության համակարգը ուղիղ ձևով կապվելու է ցույց տված արդյունքների հետ։ Կառավարության օրակարգում էր նաև էլեկտրոմոբիլների գույքահարկի հաշվառման կարգում փոփոխություն նախատեսող նախագիծը։ Օրինակ, եթե ունենք 544 ձիաուժ պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլ, ներկա դրությամբ, եթե այն 2025 թվականի արտադրության է, գույքահարկը հաշվարկվում է 666,000 դրամ պիկային հզորության տրամաբանությամբ։ Բայց մեր գործակցային տրամաբանությամբ կվճարի քաղաքացին այլևս 276,000 դրամ։ Եվ մեկ այլ օրինակ, եթե խոսում ենք մինչև 250 ձիաուժ պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլների մասին, պայմանական վերցնենք 218 պիկային հզորությամբ էլեկտրոմոբիլ, այս ձևով 2025 թվականի արտադրության էլեկտրոմոբիլի դեպքում այս պայդրությամբ վճարվում է 133,400 դրամ գույքահարկ, բայց նոր հաշվարկային գործակցի պայմաններում քաղաքացիները կվճարեն 43,500 դրամ։ Նախատեսվող կարգավորումները կտարածվեն շուրջ 20,000 ֆիզիկական եւ 4,000 իրավաբանական անձանց վրա։ Փոփոխությունը ուժի մեջ կմտնի ապրիլի 1-ից եւ կգործի մինչեւ 2028 թվականի դեկտեմբերի 31-ը։ Վարչապետն անդրադարձավ ենթակառուցվածքային ծրագրերին, նշելով, թե որ տարածքներում են նախատեսվում կամ արդեն իրականացվում ճանապարհաշինական եւ շինարարական աշխատանքներ։ Նա հատկապես ընդգծեց հիմնական ճանապարհների լուսավորման կարեւորությունը։ Պարտադիր բժշկական ապահովագրության ներդրումից հետո բուժաշխատողների մի մասը դժգոհում է, ասում են ծանրաբեռնվածությունն աճել է, բայց աշխատավարձերը նվազել են։ 30 տարվա աշխատանքային ստաժ ունեցող բժշկական գիտությունների թեկնածու Էլիզաբեթ Գրիգորյանն ասում է, դա չպետք է արվեր բժշկի աշխատավարձի հաշվին։ Փաստորեն պետությունը, նախարարությունը շատ քիչ է փոխհատուցում նեղ մասնագետի խորհրդատվության համար գումար։ Եվ մենք դրանից ստանալու ենք փաստորեն շատ չնչին գումար։ Պոլիկլինիկաներում վերջին ամիսներին աշխատանքը զգալիորեն ակտիվացել է, համընդհանուր ապահովագրության մեկնարկը մեծացրել է դիմելիությունը, իսկ բժիշկների խոսքով նաև իրենց պատասխանատվությունն ու ծանրաբեռնվածությունն է մեծացել։ Առողջապահության նախարարությունը արձանագրել է փոխհատուցումների ուշացման վերաբերյալ բարձրացրած հարցերին, հայտարարելով, որ պետպատվերի շրջանակում տրամադրված բուժծառայությունների դիմաց վճարումներն արդեն իրականացվել են։ Ինչ վերաբերում է ապահովագրական փոխհատուցումներին, գերատեսչությունում պարզաբանում են, նոր համակարգի ներդրման առաջին ամիսն է եւ բուժկենտրոններին լրացուցիչ ժամանակ էր տրվել հաշվետվությունների ճշգրտման համար։ Արդյունքում մի քանի օր ուշացում է եղել, որը ըստ նախարարության խնդրահարույց չէ։ Փոխհատուցման մեխանիզմն առաջիկայում կներկայացնենք, որ առավել պարզ լինի, փետրվարը կամփոփենք եւ կտեսնենք, թե եւ վիրաբուժական, ընտանեկան բժիշկների, թերապևտների մասով աշխատավարձի փոխհատուցման ինչ պատկեր է, դրական ինչ փոփոխություններ են եղել։ Որոշ ուղղություններով փոքրիկ հարցերի իհարկե հանդիպում ենք, բայց դրանք հետեւողականորեն դիտարկում ենք եւ լուծում ենք։ Մինչդեռ բուժաշխատողները պնդում են, խնդիրը միայն համակարգային փոփոխությունները չեն, այլ ֆինանսական հատվածը։ Սրտաբանի խոսքով նոր համակարգում նեղ մասնագետների խորհրդատվության փոխհատուցումը զգալիորեն նվազել է։ 7500 դրամի մեջ ներառում են հիվանդի զննումը, խորհրդատվությունը, բուժման նշանակումը եւ տվյալների ամբողջական մուտքագրումը առմետ համակարգ։ Բժիշկների կարծիքով սա ոչ պատշաճ վարձատրություն է մասնագիտական աշխատանքի դիմաց։ Եթե մենք միջինում ամեն խորհրդատվության համար ստանում ենք 15,000, դրանից ֆիքսված մոտ 30% էր գալիս մեզ, հիմա պետությունը փոխհատուցում է 6,000 դրամ, որից մենք ստանալու ենք 700-ից 1500 դրամ։ Իմ կարծիքով այս հաշվարկ կլինի, որոշում կլինի, կարգ կլինի, պետք է վերանայվի եւ անկախ նրանից, թե օրինակ մեր գործընկերների աշխատավարձը կվերականգնվի գոնե բազմագույնը նախկին աշխատավարձի չափով թե ոչ, մենք պետք է մինչև վերջ գնանք, որպեսզի բուժաշխատողը կարողանա բավականաբար պայմաններում աշխատել, գործունեություն ծավալել։
Բժիշկները նաև հիշեցնում են յուրաքանչյուր 5 տարին մեկ պետք է վերահաստատեն իրենց մասնագիտական հավաստարագրերը, հավաքելով 220 կրեդիտ։ Յուրաքանչյուր կրեդիտի համար վճարում են 1000 դրամ, ինչը եւս լրացուցիչ ֆինանսական բեռ է։ Այսպիսով, մինչև նախարարությունը խոսում է տեխնիկական ուշացումների եւ համակարգի կայացման մասին, պարտադիր բժշկական ապահովագրության բարեփոխումը դեռ նոր է մեկնարկել, եւ դրա արդյունավետությունը թերևս կախված կլինի նաեւ այն բանից, թե որքան արագ ու հավասարակշռված կլուծվեն բարձրաձայնվող խնդիրները։ Մարտի 4-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Մայրաքաղաքում Հալաբյան փողոցում մեքենա է այրվել։ Մերսեդեսում առաջացած կրակի դեմ պայքարել են վարորդն ու քաղաքացիները։ Հետո փրկարարծրայության Երևանի թիվ 7-րդ հրշեջ փրկարարական ջոկատիր շեշները կանխել են կրակի տարածումը ու մարել այն։ Տեղում էին ոստիկանության Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները։ Վարվող մեքենայից մոտ 50 մետր հեռավորության վրա հայտնաբերվել է Opel, որի վարորդը ըստ օպերատիվ տեղեկությունների կապ ունի այրվող Մերսեդեսի վարորդի հետ։ Նրանց միջև անձնական հարցերի շուրջ վիճաբանություն է եղել։ Օպերատիվորեն ժամանած Մաշտոցի համայնքային ոստիկաններն ու Պարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի 4-րդ գումարտակի պարեկները Opel-ի վարորդին տեղափոխել են ոստիկանության Մաշտոցի բաժին։ Մի քանի ականատեսներ ովքեր հրաժարվեցին տեսախցիկի առաջ խոսել, ասում էին, որ այս Opel-ի եւ այն Mercedes-ի վարորդների միջև վիճաբանություն քաշքշուկ է տեղի ունեցել ու նշում էին նաեւ, որ բարեբախտաբար պարեկներն ու ոստիկանության Մաշտոցի բաժնի ծառայողները, բաժնի պետ Մեհեր Ավագյանի բաժնի պետի տեղակալ Գևորգ Պողոսյանի գլխավորությամբ, Գևորգ Պողոսյանի գլխավորությամբ բավականին օպերատիվորեն ժամանել են եւ այս վայրից մեկ հոգու տեղափոխել են ոստիկանության Մաշտոցի բաժին։ Մարտի 5-ին Դիլիջան Վանաձոր ճանապարհին մերկասառույցի պատճառով բախվել են Mercedes-ը, Nissan-ը, Ford-ը, 2 Opel ու VAZ 21010-ը։ 3 հոգի տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել են Դիլիջան բժշկական կենտրոն, վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվորեն ժամանած Դիլիջան բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը։ Տեղում էին ոստիկանության Պարեկային ծառայության Տավուշի մարզի գումարտակի պարեկները։ Ճանապարհը սպասարկող ճանշինը որևէ աշխատանք չէր կատարել։ Հալաբյան 5 հասցեում Պարի դպրոցում հակասանիտարական վիճակ է, արդեն 25 օր է կեղտաջրերը ողողել են դահլիճը, պահեստային մասն ու ընդհանուր առմամբ ամբողջ տարածքը։ Ամսի 14-ից զանգում եմ, էլ նամակ գրել էլ բան, ռեմոնտը կիսատան։ Այսա ջուր է։ Հա, էլ զգուշ եղեք։ Տեսեք, այստեղ պետք է մարդիկ վերանորոգեին, որ Պարի այդ ամբողջ բաները սկսվեն, նայ, այնտեղ նաև տեսնում եմ լիքը գավաթներ, ուրեմն լուրջ մշակույթով են զբաղվել, մարդիկ լուրջ աշխատանքներ են կատարել, հենա տեսնում եք, հենց այնպես չի։ Մենք էլ առաջի հարկ ենք, բնական է լցնում, հա։ Էսի ինչքան վաղ է այս վիճակն է։ Էսի գիշերվանից սենց է։ Բա չեք զանգարե։ 50 անգամ զանգել։ Ում եք զանգարե։ Վիոլա եմ զանգել, մեկ քինք եմ զանգել, ասում հայտը գրանցել ենք։ Բացի կեղտաջրերից նաև գաշրահոտություն է ամենուր։ Իսկ Թաղապետարան դիմել եք։ Քաղաքապետարան դիմել ենք, ասում են Վիոլան անհատա, զանգեք ձեր հարցերը Վիոլայի հետ լուծեք։ Վիոլա զանգում եմ, ասում է քաղաքապետարանը պետք է գա գիծը փոխի, զանգեք քաղաքապետին։ Ամբողջ գոյողատար համակարգը խցանված է կեղտաջրերով, կեղտը չորացել է եւ ոչ միայն այս շենքը, հարակից շենքերը մի քանի շենքեր, հա։ Այո, բոլոր շենքերը այս կողմից գալիս գնում են Լենինգրադյան փողոց։ Այնտեղ միտեղ ինչ-որ խցանում է։ Այդ խցանման պատճառով այս ամբողջ շենքերը տուժում են, բոլոր բնակարաններում նկողային։ Իսկ վարչական շրջանի ղեկավարի աշխատակաց քաղաքապետարան դիմել եք։ Այո։ Ինչ են պատասխանել։ Այսօր են գնացել, ասում են զանգել են կոյուղին, ասում են չգիտենք, միջոցներ չունենք, չեն կարող բացենք։ Վեոլաջուր արդեն հասցրել են դիմել ընկերությունից, հայտնել են, որ իրենց գործը չէ, բայց խոստացել են հնարավորության սահմաններում օգնել։ Քաղաքային իշխանությունը եւս քայլեր չի ձեռնարկել։ Ի վերջո, ով է այս ամենի պատասխանատուն անհայտ է, միայն քաղաքացիներն են հուսով, որ գոնե կադրերը տեսնելուց հետո ի վերջո որևէ պատկան մարմին կարձագանքի։